մեկը դիջե վակցինան։ Արուսիկ ջան, քեզ ճանաչում ենք ես Լիլիի հետ։ Մեզ սով այսի չես անում, Լիլի։ Երեխեք, տժում եմ։ Լիլի ջան, ուզում եք տժայր գնալ քլաբ։ Հապես ես տենցով արել եմ Տոմա, եկել եմ Հումս քլաբ։ Հա, բայց ոչինչ որ մեր ակումբը հումորային է, ոչ թե պարային։ Բայց ինձ հումորային է պարում։ Երեխեք, ակումբը, ակումբը, ի՞նչ տարբերություն, բա։ Եթե տարբերություն չլներ, Տոմա այստեղ չէին թողնի մտնի։ Ինչի՞։ Դե որտեվ ակումբ մուտքը զույքերով է։ Մաշա, այդ լոգիկայով քեզ լյուբոյ ակումբ պիտի թողնեն։ Այդ ինչի՞։ Որովհետև նայում են քեզ, մտածում են զույք ունես, պրոստը կուլ ես տվել։ Լավ, հլը մի վարկյան, երեխեք, Լիլի, ի՞նչ գործ ունի ստեղ դիջեյ վակցինան։ Երեխեք, դե ուզում էի գնալ պարելու, ընկերից չի թողնում գնամ քլաբ պարելու, ես էլ որոշեցի ամեն տեղ դիջեյի հետ գնամ։ Լիլի, ամեն տեղ։ Դե որտեղ որ հոսանք կա։ Լիլի, կարաս դիջեյի տասես գնա, որովհետև մենք եկել ենք գործի, պիտի աշխատենք։ Տոմը չկա, ես կասեմ։ Արուսիկ ջան, խնդրում եմ, էլի էլ մի նվագի, մենք աշխատանքի ենք։ Ես էլ եմ ախր աշխատանքի, չեմ կարող չնվագեմ։ Լիլի, Լիլի, աղջիկ ջան, դու աշխատանքի ես եկել, որ Չարենցը գա տեսնի, գիտես ինչ կանի քեզ։ Հա, բայց աշխատանքային օրս գիտքը չի ակելում դիջեյի հետ աշխատանքի գնալ։ Այ, չեմ հավատում։ Ինչի՞ չես հավատում, Զարա, ուզում ես ցույց տամ։ Չէ, դրան հավատում եմ, չեմ հավատում, որ դու գիտես աշխատանքային օրենսգիրքը ինչ բան է։ Լիլի, լավա բարմենիտ էլ հետդ ման չես տալիս։ Բայց չէ, ուղիղ էդ բարմենը մեղ կա, ոնց այդ մեզ բարի ստոյկեն հետը ման տալու։ Երեխեք, լավ էլի, Մաշայի մոտ սենց բաներ մի խոսացեք, թե չէ կսկսի հետը շարումա սարքող ման տալ։ Կարող եք ես տանեմ, ծով ծառավ հետ բերեմ։ Մաշա, բայց դա ինչ կապ ունի։ Չէ, պրոստը ես քանի օրը գնալու եմ, դրա համար ասեցի։ Երեխեք, բայց բարելու մեջ ի՞նչ վատ բան կա։ Ախր, երաշտությունը քեզ ցրում է վատ մտքերից։ Էդ ո՞նց։ Դե, այնքան բարձր աղմուկը չի թողնում, որ մտածես։ Լիլի, այդ նույն լոգիկայով հարևանիդ ռեմոնտն էլ է քեզ ցրում վատ մտքերից։ Լիլի ջան, աղմուկը ի՞նչ կապ ունի, մեկա դու չես կարում մտածես։ Ի, սենա, ոչ չեմ կարում մտածեմ, դինայի։ Ինչ ես անում։ Չես տեսնում, Սոնա, մտածում է մի խանգա։ Լավ, Լիլի ջան, վերջ, բավականա։ Ինչի սարա։ Այսօրվա համար հերիքան, ագրուսկա շատ մի տուր։ Երեխեք, իմ ջայլոց ասել, ես դիջեյություն եմ սովորում, ուզում եք ցույց տամ։ Հա, հա, ուզում եք, նայեք։ Լիլի, բայց չես նվագում։ Երեխեք, դե առայժմ այսքանն եմ սովորել։ Հետո ինձ ես ես։ Աղջիկ ջան, զրանից ավել դժվարել սովորես, արի, արի։ Կներեք, էլի։ Իսկ դիջեյ դառնալու համար օրինակ ի՞նչ է պետք։ Դե բարձր երաժշտական ճաշակ, ռիթմի զգացում ու լսողություն։ Կամ էլ YouTube ու ուրիշ դիջեյների անուններ։ Երեխեք, եկեք դիջեյ դժանք, դուք ո՞նց։ Նա երեխեք, հազարից մի օր քիչ բան ասեցի այդ պահին։ Կերել կողը կծակի։ Ես եմ ես սուր բանով քո կողքը կծակեմ, այ տո։ Բայց ինչի տո։ Դե քեզ քո անունն էլ է շատ։ Եղավ Մաշա, շա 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 ջան։ Տոմա, ինչ ես կակազում։ Չեմ կակազում, քո անունն էլ քեզ քիչ է։ Լավ, երեխեք, ամոթա գոնե ես աղջիկա հետ մի կրվեք, այ։ Հանգիստ եղեք, ինքը դիջեյ է, ինքը լիքը սենց կռիվներ տեսած կլինի։ Կներեք, բայց ինձ շատ դուր եկավ ձեր նվագը։ Իմ հարսանիքին կնվագեք։ Հայակե, օրը ասեք ֆիքսեմ։ Հա։
Օրը դեր պարշ չի։ Դե բայց գոնե այս տարի է, չէ։ Չէ, տարին էլ դեր պարշ չի։ Տոմը չկա, դիջեյն էլ եղավ։ Մնաց մեկի ճարես, որ կուզենա այդը տամուսնանա։ Это еще очень большой вопрос. Բայց դիմիչքի, ինձ էս դիջեյ աշխատանքը դուր է գալի, ես էլ եմ ուզում դիջեյ դառնամ, հենա պրոստը կանգնում ես, ոչ մի բան չես անում, աշխատում ես փող։ Մաշա, դե տենց է, ավելի լավ է դհոլ չի դառնաս։ Ինչի դհոլ չի։ Գոնե նստած կլնես։ Բայց ուզում ես դիջեյի խնդրի թող գնա, հեսա Լուիզը գալու է։ Բայց ինչ ասեմ գնա։ Դե Լուիզին ո՞նց բացատրենք, դիջեյ ի՞նչ է։ Բարև ձեզ։ Հելո։ Այս կոմունալները չեք կարող մուծեք, պարում եք, որ տաքանա։ Չէ, Լուիզ ջան, մենք կոմունալները կարողանում ենք մուծենք, այդ ձեր ծերունդն է, որ չի կարողանում տերմինալներից օգտվի։ Լավ, մի հատ այս դղկը ծղկը անջատեք, հա։ Լուիզ ջան, մի անհանգստացի, նայ տես, նա դիջեյ է, նվագում է ակումբներում, դիջեյ պատվաստումն է, ակումբներ ոնց բացատրեմ, որ հասկանաս, նայ, Նոյի տապանը հիշում ես, չէ, համարյան նույնա, մուտք էլի զույքերովա, ներսում էլի ինչ կենթանի ասես կա։ Զարայելի սկսեցիր քո տափակումորները, քո կարծիքով ես կյանքում պարելու չեմ գնացել։ Ոյ, չէ, Լուիզ ջան, ով տենց բան ասեց։ Ընթակ առակը, ինձ թվում է դու տանը միշտ թաքուն պարում ես։ Ինչի՞։ Դե ասում են, չէ, ապրեն պարողները։ Ապրես։ Բարև ձեզ, աղջիկներ։ Բարև, բարև, բարև։ Լավ է։ Լիլի ջան, ցենց ո՞ս կլնի։ Արդեն դիջեյով ես բեմ դուրս գալիս, հա։ Բոլոր պարերը պարել էիր, մնացել էր դիջեյով պարերը, հա։ Կարող է մի օր են դուրս գամ, տենա մենակով բերդ ես պարում։ Կարճան, ուղակի ուզում էի պարեմ, որոշեցի գամ ստեղ պարեմ։ Ուզում ես պարես, գործից հետո ընկերոջդ հետ գնա պարելու, Լիլի։ Հա, գործից հետո էլ եմ գնալու, ես ընկերս, դիջեյս ու ընկերոջս դիջեյը։ Լավ, վերջացրեք մի հատ այս ամեն ինչը, Արուսիկ ջան, մի հատ ստոպ դուր, գնացեք պատրաստվելու, արագացրեք։ Կար, այ կար։ Ինչ? Կար, ասում եմ, այ կար։ Մի հատ նորից կասես։ Կար, այ կար։ Մի հատ նորից։ Կար, այ կար։ Արուսիկ ջան, մի հատ բիթ դուր։ Կար, այ կար։ Կար, այ կար։ Կար, այ կար։ Կար, այ կար։ Բարի երեկո, բարի գալուստ ամենականացի ակումբ։ Քեր, քեր նստենք։ Բարի գալուստ Women's Club։ Օրկեստրա մի հատ բարձր, բարձր, բարձր ծափարենք տղաներին, Բոյինգ օրկեստրա և Հովիկ Արշակյան, շնորհակալություն, անցնենք առաջ մի անգամից։ Իսկ այժմ բեմ արթակը տրամադրում ենք նրանց, ովքեր մարտի 8-ին, եթե ուզում են իրենց սիրելիին անակնկալ մատուցել, պարզապես տուն չեն գնում։ Սորիզ էջն է բեմ արթակում, Պոնչ Զիրոյան, Սոնա, Տոմա, Զարա, գնացին։ Let's go!
Բարի երեկո, բարի գալուստ Women's Club, ծափարությունները ձեր տեսնենք, լսենք. Այո, մենք ճիշտ նկատեց Լուիզան, տուն չենք գնում, որտեղ սաղ օրը մտածում ենք, թե ինչ անենք, որ մեր ազգը մի փոքր ժպտա. Եվ միանգամից մեր առաջին ստորին պատկերացրեք հայրը եւ որդին. Պապա! Ինչ հայղարա? Բերանը ջարդել է։ Ո՞նց բերանը ջարդել են։ Ծածել են ընձի, պապա։ Որ ես ինչ են արել, տղես արես ատամները տուրը, արա։ Բերանը տապավ սաղ ատամները։ Ոյք, որ ով արա անուն ասերը։ Դպրոցի են օլիգարխի տղեն, է գարլիկի տղեկն են ծեծենցի, պապա, բերանը ավիրին։ Որա բերանը ավիրին։ Մեր գյուղի բարբարով ասած բերանս ալլոգլորին։ Այ ես ձեր գյուղի բարբարով ասած արա ես ինչ ես ասում, արա։ Պապա, պաճան։ Արա, ով արա։ Ասեցի։ Դու գարնիկի տղեկն են։ Հա, հա։ Տղուս բերանը ջարդել արա, ատամները տեսի չեն արա, խոսալու ձևը փոխվել արա։ Կոպիտ աճում տղուս բերանը, բայց դե։ Հա, կոպիտ աճում, բայց ես այդ մտքով չեմ։ Լավ էլի բալը։ Գիտես ես քեզի տղուս մեզ սիրում եմ, տղես։ Հա, պապա, ճան, բա մի չենք անել։ Ինչ պետք է անենք, հեսա հերդ կետը կտենաս ինչ անում, արա։ Այդ սաղի ցխեմ, արա։ Ի կարող պա։ Ոչ չեմ կարա, ես 3 տարի։ Հա։ 3 տարի։ Շախմատի եմ գնացել։ Այդտեղ ցուխեն դրած։ Դուստես սпасի։ Ալիգարխ չլինի, ով ուզում ալնի արա, ուզում է կարատեիստ լինի։ Տղուս բերանը ինչ են արել, տղուս բերանը ինչ են արել։ Ուխ, բերանս։ Ուխ։ Հե պապի ճանի։ Սաղի սատ կսեմ։ Օպը։ Սաղի սատ։ Օպը։ Շնորհակալություն, շնորհակալություն, շարժվենք առաջ, հաջորդ ստորին պատկերացնենք կանգառում։ Լավ։ Բարև ձեզ։ Բարև։ Կներեք, ստե 47 համարի մարշուտ կեն անցնում, ա ստեով։ Չէ։ Ստեով։ Չէ, չի անցնում։ Հաստատ 47 համարի մարշուտք են ստեով չի անցնում։ Սա լավ չես հասկանում, ասում չէ, չի անցնում։ 47 համարի ավտոբուսը ստեով չի անցնում։ Չի անցնում, չես հասկանում, մարդաբարի ասում, չի անցնում։ Իսկ կարանք ծանոթանանք։ Չէ իհարկե։ Դի չէ, որ ինչնա վատ, որ մի երկու հատ փորակ անցնի էլի։ Տղա ջան, ընկեր ունեմ, հասկացա՞ր։ Ալավ ընկեր ունեմ, ընկեր ունես խես մենակ կանգառում կանգեր, դա սատի ձևերա, էլ մի քելեթա, քել։ Լսի, ասում եմ ընկեր ունեմ, չես հավատում, զանգեմ ընկերս գա, հա։ Զանգի թոգա էլ։ Զանգեմ գա։ Պոնտերը գիտեք, զանգի թոգա։ Կգա գլուխդ կջարդի։ Խարա թոգա տենա, գլե թոգա, ընկեր։ Սոս մնալը։ Կանգ։ Կանգ մի հատ արի զեյթունի կանգար։ Հա, ասա մեկը կայս նեղացնում արի, շուտ արա, սպասում եմ, հա։ Ջիրա, բունզարա։ Ինչ ա էլ։ Հա, նեղացնում ա ինձ։ Էս խափում ես ինձ։ Է, չեմ խափում, նեղացնում էր ինձ նոր։ Չէ, աղջի, ասեմ խափում ես, բաս մեր 47 ավտոբուսը ստե չի գալի։ Անգերես կբարձան հաստատ։ Հաջորդ ստորին պատկերացնենք տանը, տանը։ Երեխեքս։ Հա։ Գանձերս։ Ճանա։ Ժառանգներս։ Մենք ենք։ Արժանիներս։ Ինքնա։ Ես ու պապան ձեզ պիտի մի հատ լուր ասենք։ Այո, ասա, ասա, ասա։ Նայեք,
ինչ էլ որ ասենք, խնդրում եմ չնեղվեք, հա? Մամա, ինչ ասեք, ոսը, մամա։ Նայեք, ինչ էլ որ ասենք, ինչ լուր էլ որ հիմա դուք լսեք ձեր մոր շուրթերից, խնդրում եմ պանիկայի մեջ չընկնեք, խնդրում եմ մամա, ամեն դեպքում պիտի հիշեք, որ մենք ընտանիք ենք, մենք միասնական ենք, մենք պայքարելու ենք, ու մենք անկախ ամեն ինչից միշտ միասին ենք։ Մամա, խոսում չէ, մամա, ինչ սարսափելի բան էլ ասեմ, խնդրում եմ, հասկացեք։ Մամա, ինչ սարսափելի, մամա, խոսում, մամա, ոյ, երեխեք, մենք երեխայի ենք սպասում։ Եա, բդրա սարսափելին որն է, մամ։ Պապան է հղի։ Շնորհակալություն Boeing Orchestra, Հովիկ Արշակյան, եղբայր, շնորհակալություն։ Եվ մեր հաջորդ ստորին պատկերացնենք Խանութումը։ Բարև տղա ջան։ Բարև տատի ջան, բարև։ Երշիկ ունես։ Երշիկ։ Հա, ոչ չունեմ, լիքը, մորկուր ջան, սաղ երշիկ եղել է։ Ինչ երշիկ ունես, բալի ջան։ Այստեղ գերմանականները կա 100 գրամը 5000 դրամը, բայց անտիրա, մեջը ձի, արջ, եղնիկ, այդ գերմանիայի շոլցը, բան սաղ մեջն է։ Այդ էս լավ կալբաստա, 5000 դրամ։ Չէ, բալի ջան, 5000 շատ թանկ է, մի հատ ուրիշ բան առաջարկի։ Լեհականը կա։ Լեհականն է լավն է, էլի ձյումիս եղնիկ բան կա, համով կիլոն 2500 դրամը, կիլոն չէ, 100 գրամը կներես։ Բալիկ ջան, այդ ինչ թվեր էս կրակում, շատ թանկա տատիկի համար, հել ուրիշ բան առաջ։ Ուրիշ ռուսականը կա, վատը չի, էլի, վատը չի ռուսականը, էլի, նենց նորմալ, էլի, համով է, ասենք 100 գրամը 1200 դրամ է, էլի, ես ոմանք։ Բալիկ ջան, ախր շատ թանկա, բալիկ ջան, տատիկի մոտ 320 դրամ, ասրան մի բան տուր, էլի, ինձ երշիկ տուր մի որև է։ 320-ի կարա մեր տեղականից տամ, մեջը, ով ասես չկա, էլի, ով չի, տեղական, ես իմ, ուզես տեղական մեր… Դուր ինչ ասեմ, դուր, ճարս ինչ, ճարս ինչ… Սանտի ճան, 320-ի կարամ դրանից 4 կիլո տամ էլ… Դուր, դուր, վալես, դուր այդ 6 կիլոն տանեմ տուն… Ան, ան, տատի ճան, անուշ, անուշ… Ես երշիկ չեսի, բարուրի երեխայ… Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, Մայրիկ ջան, ես լրագրողը մի ես պիսի հարց, դուք հիմնականում օգտվում եք Արտասահմանյան սննդամթերքից, թե մեր հայկական տեղական… Ոչ միայն հայկական տեղական սննդամթերք է Շնորհակալություն եւ մեր վերջին ստորին պատկերացրեք բժշկի մոտ։ Բժիշկ ջան, ասեք, լսում եմ ձեզ։ Ասեմ, ուրեմն ձեր անալիզների պատասխաններն եկել է։ Շատ վատ է։ Շատ։ Ալերգիա ունեք։ Ալերգիա ունեք, սրացված, սուր։ Ալերգիա ունեք։ Ու ինքը տալու է ձեր աղեստամուքսային տրակտը տրակցնի։ Բայց ավելացնեմ, ներսից սաղ կարմուր է, ներսը սաղ կարմուր է, բազուկա պատել ասենք, լավ չի, լավ չի, ալերգիան, վերջի մակարդակի է, սպանի չէ։ Ինչ պտի անենք, դոկտոր ջան, ցավը տանեմ։ Կա, կա տարբերակ, կա բուժման տարբերակ, ուրեմն նա ինչ ես անում, վերստում ես կրյայի ծերտը, լստում ես ձիթապատխի յուղի մեջ, ուս ես սկսում ես պորտիկ կողքեր։ Հետո։ Հետո, ուրեմն մի հատ մատ խաշ էշ ես վերցնում, որ գառա։ Գոտերի տակերի այդ խոտերը հավաքվում, այդ խոտերը դանակով քերում ես, լացում ես ջրի մեջ, ջուրը երրում է, քյաֆը հելում է, այդ քյաֆը վեգալում կսում ես քաթերիտ մեջ։ Հետո։ Հետո անպայման ամենակարևոր բաղադրիչը ես բուժման, ամեն առավոտ թեր խաշ թրիկ։ Եթե մես խմում ես, բլենդեր կարաս, անես, տոպկես, գուտ։
կդզվես։ Դոկտոր ջան, ցավը դեռ մեսի չես խոսում։ Ուրիշ տարբերակ չկա, ուրիշ բան չես կարա առաջարկես։ Կարամ։ Ինչ։ Մյուս անգամ պետ պատվերով չգաս։ Ավարտվեց ևս մի երեկով Women's Club-ի հետ։ Ինչ ունի սկիզբ, այն ունի ավարտ։ Բայց Women's Club-ը դեռ չի ավարտվել, չփոխեք ալիքը, քանի որ առջևում լավ համարներ կան։ Շնորհակալություն, որ դուք եկել եք, շնորհակալություն, որ դուք մեզ դիտում եք, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Bye-bye. Women's Club. Կրկին ստենդափի ժամանակն է Women's Club-ում և բեմը արթակում է Չարենցը։ Բարի երեկո, Կրկին։ Մեր հասարակությունը շատ փոքր է, համամիտ եք թե չէ։ Ուզենք թե չուզենք, մեր հասարակությունը շատ փոքր է, ու նույնիսկ շատ մեծ աժիոտաժ, շատ-շատ մեծ աժիոտաժ կարող է առաջացնել նաև փոքր լուրը, փոքր նորությունը, նույնիսկ շատ փոքր լուրը։ Գիտեք ինչքան փոքր, սենց շատ փոքր, սենց շատ աննշան, սենց աղի չափ լուրը։ Ովքեր չգիտեն, ասեմ, որ լուրեր են շրջանառվում, որ շուտով հանրային սննդի կետերում արգելվելու է սեղանին դնել աղ, որովհետև աղի չափից շատ օգտագործումը վնասակար է առողջությանը։ Թույնա, աղը չէ, նորությունը։ Գիտեք, ես այդ նորությունը, որ կարդացի, իրոք չկարողացա մարսեմ, էլի, որտով սենց մի տեսակ անհամ նորություն էր, էլի, ու հանային սննդի կետերում արգելել աղը։ Ես հանային սննդի կետ գիտեմ, իրոք, որտեղ վաճառում են շաուրմա 200 դրամով, 200 դրամով, որ ավելի լավ պատկերացնեք, ասեմ, որ այդ 200 դրամանոցը կուլ տաս, ավելի քիչ վնաս կլինի, քան որ այդ շաուրման ուտես։ Պամիդորով ա սիրում աղով։ Ով ա սպասում, որ ամառը գա պամիդոր ուտի աղով, սենց լավ աղարած են, որ թփից սենց քաղում ես առանց լվանալու։ Խաշ, խաշ ծիրողներ կան ծափարություններով, կարող եք։ Ինչքան խոլեստերին կա, չէ, ինչքան վնաս է առողջությանը, բայց փորձել եք խաշը առանց աղ ուտել։ Ով կուտի առանց աղ խաշ։ Գիտեք, մի քանի օր առաջ կնոջս հետ նստած հաց էինք ուտում, շատ համեղ բաներ էր պատրաստել, նստեցինք սեղան, տանը մեր, տեսա աղը սեղան ինչի, ասեցի կյանք, էլի աղը մոռացել ես, ասեց, վայ, միշտ որոշում եմ, որ առաջինը աղը դնեմ սեղանին ու միշտ մոռանում եմ, հետո ասեց, ես որ առողջապահության նախարար լինեի, ես օրենք ընդունեի, որ աղ օգտագործել ընդհանրապես չի կարելի, ես դարդից պրծնեինք, ասի կնիկ, ես ընդհանրապես տենց չեմ դիմում իրան, բայց ես այդ դեպքն էլ, ասի կնիկ, շատ լավ է, որ դու առողջապահության նախարար չես, որովհետև դու մենակ քո մասին ես մտածում, դու արդեն ամուսնացած ես, ընտանիք ունես, բայց բազմաթիվ երիտասարդները, որ ամեն տարի աղի բլիթ են ուտում, հույսով սպասելով, թե երազում ով ջուր կբերի իրանց, ինչի ես ուզում այդ երիտասարդների բախտին քարկցես։ Մենք աղի հետ իրոք շատ սերտաճած ենք, նայք, մատաղ անելուց գարին աղ ենք, չեք, երցնում նոր մորթում ենք, հաշվի չառնելով, որ կարող է այդ աղը, այդ գարի առողջությանը վնասա, կարող է ճնշում ունի այդ գարը, չի կարելի, էլ չեմ ասում, որ աղը սենց լցնում են բերանը ու մորթում են, ծառավ, ծառավ, այդ խեղճ կենթանուն մորթում են։ Բայց ես ուրիշ թեմայա,
ես ուրիշ թեմա է, ինչև է։ Գիտեք, իրոք չէի հասկանում ես օրենքի իմաստը, լավ։ Ասենք, աղը շատ են օգտագործում, որ քիչ օգտագործեն աղ, հիվանդությունները կկչանան, մարդիկ ավելի երկար կապրեն, բայց մինչև երկար ապրելը պիտի ուղղակի ապրել, գոնե նորմալ։ Ասենք, տեսեք, ծխելը արգելելու հետ իրոք համաձայն եմ, որովհետև ծխելը իրոք վնասակար է առողջությանը, մանավանդ աղ ծխելը։ Ես ընկեր ունեմ, իրոք ծխելը թարգել է շատ մեծ դժվարությամբ, շատ։ Ու հիմա սեմիչկա է չրթում, աղի։ Հիմա ինչ, այդ տղեն է սեմիչկեն թարգելու համար նորից պիտի սկսի ծխել։ Մենք ախր բոլորս էլ գիտենք, չէ՞, որ շրջանցելու են այդ օրենքը, չէ՞, Հովջան, ջան, վերջի վարյան Telegram-ով են աղ առնելու։ Իրոք չեմ հասկանում օրենքի իմաստը, մտածում եմ կարող է տենց են արել, որ կռիվները կանխեն, որ եթե սեղանին աղ չլինի դրված, չի թափվի, կռիվել չի լինի։ Հետո ասում եմ, իսկ կարող է, որ մարդիկ չեն կողմնորոշվում ճիշտը անալինա, թե ալանին, որոշել են այս ձևով այդ հարցը լուծեն։ Բայց եթե տենց է, ուրեմն պետք է անձեռոցիկն էլ արգելեն, որտեվ լիքը մարդ չգիտի ճիշտը որն է, անձեռոցիկը, թե անձեռնոցիկը։ Դրա համար ես միշտ ասում եմ սալֆետկա, թե սարֆետկեներ, ճիշտ, մի խոսքով, էական չէ։ Բայց, կա մի կարևոր հանգամանք, որ իրոք, հաշվի չեն առել։ Խնդրեմ։ Բա աղացած սև բիբարը։ Բա ինչ ա լինելու աղացած սև բիբարի հետ։ Չէ, որ աղը և բիբարը դարերով միասին են, միշտ իրար հետ են, իրար կողք, նույնիսկ իրար գիրկ, իսկ հիմա բիբարը մնալույա մենակ։ Հլմյա ձեզ բիբարի տեղը դերեք, էլ է։ Պատկերասում եք բիբարի հոգեվիճակը, բիբարի ապրումները, լուրջ, բիբարի հուզմունքը։ Ինչի եք բաժանում աղը բիբարից, ինչի եք համեմունքները բաժանում սևերի ու սպիտակների։ Ես սենց մի բան եմ առաջարկում, լուրջ, ամբողջ ազգով հավաքվենք ու իրոք աղ քիչ օգտագործենք, որովհետև աղի չարաշահումը վնասակար է առողջությանը։ Չարենց Women's Club-ի համար հատուկ։ Եվ այսօր Women's Club-ի հյուրերն են Կարո Ար պրոդյուսերական կենտրոնի ներկայացուցիչները, բարև ձեզ, ներկայացեք և պատմեք մեզ Կարո Ար պրոդյուսերական կենտրոնի մասին։ Նախ եւ առաջ ողջունում եմ ձեզ և ձեր հաղորդաշարը։ Ես Արմենն եմ, Միլին, Արամը և Մելսը։ Okay. Մենք բլոգերներ ենք, ովքեր Հայաստանում զբաղվում են բարեգործությամբ, հիմնականը դա է, ինչպես նաև մեր ֆորմատի մեջ ներառում է Հայաստանում տուրիզմի զարգացումը։ Բլոգերն ու բարեգործությունը արդեն մտածելու տեղ ասալից։ Բլոգերի ամենալավ բարեգործությունը, որ ուղղակի չլինի բլոգ։ Երեկա պետք է լինի բլարեգործություն, էլի բլոգերի։ Չէ, կատակ եմ անում, հիմա մի քիչ ավելի մանրամասն, էլի ինչ է նշանակում բլոգեր, որը զբաղվում է բարեգործությամբ։ Բարեգործության հետ կապված կա եւս շատ մեծ պլաններ, ապագայում շատ մեծ պրոյեկտներ կա առաջինն Հայաստանում։ Մենք ունենք, այսինքն պրոդյուսեր, ով մեր աշխատանքային գործունեությունը լիովին վերահսկում է, շատ խիստ պահանջկոտ մարդասեր եւ ընկերասեր մարդանա։ Կենտրոնը ունի պրոդյուսեր։ Առանձին կա պրոդյուսեր, ով զբաղվում է մեր ամբողջ աշխատանքային գործունեությունը վերահսկելով։ Հասկանալի։ Այսինքն վերահսկում են։ Իհարկե։ Արմեն ջան, ի՞նչ բարեգործություններ եք անում։ Ապագայում մայիսի 9-ի հետ կապված բոլոր
տատիներին, պապիներին, մեծահասակներին, մի խոսքով, ովքեր կկատարեն առևտուր խանութներում, իրենց տեղը մենք ենք ստանում, օգնելու ենք իրենց կատարած առևտրի մեջ, ոչ միայն իրենց ուզածը, այլ մեր ուզածը մի բան է լավել, սենց ասեմ, ու վճարենք նրանց տեղը։ Որտեղ եք լինելու դուք այդ կոնկրետ օրը, որտեղ ուզում եմ պարիկով… Ուզում եմ միշտ մայիսին մեծանա։ Զանգեմ, անպայման կզանգեմ Պոնչին առանձին։ Հա, առանձին զանգեք, ես կրծքերը ունեմ, մի հատ է տատի պարիկ եմ դնում ու սենց մտնում եմ ու… Պրիչոմ… Թույն բան էր։ Համապատասխան կրծքերը տատի։ Մանկատան երեխաներին ընտրելու ենք որոշակի քանակով ու ժամանակ առ ժամանակ տանենք Երևան պարկ եւ նրանց սնունդը ապահովենք եւ նրանց խաղերը ապահովենք։ Հիշում եմ ծափեի արժանի այս ամեն ինչը, որովհետեւ մեր օրերում իսկապես հենց մանկատանսաները ու ընդհանրապես երեխաները կարիք ունեն տենց զվարճանքների ու ուրախությունների, բրավո ձեզ։ Մանավանդ հիմա։ Մանավանդ հիմա, հա, շատ դժվար ժամանակներ ընդհանրապես աշխարհում ու բրավո ձեզ, որ դուք տենց բաներ եք կազմակերպում։ Շնորհակալություն շատ։ Այսինքն դուք ինչ-որ տոների հետ կապված, այսինքն ինչ-որ կոնկրետ բաներ կա, տոներ, թե դուք կարող եք պատական, օրինակ, մի հատ սովորական ապրիլի 29-ին, օրինակ, որոշեք ինչ-որ բարեգործություն անել։ Ինչ տղերքի նվերան ենք երևի։ Տղերքին սովորական օրի։ Հա տղերքին իսկապես, բայց ոնց նայում ենք կանանց ամենակ նվերները, տղերքին ինչ կա, ջիգեր։ Հիմի ասեմ։ Չէ, տղերքի հետ կապված չեմ կարող ներկապային ասեմ, որովհետև կոնկրետ օրեր չկան, կոնկրետ օրեր չկան ընդհանրապես։ Կոնկրետ օրեր կան, որ տղերքին նվեր չի լինում։ Նասկի։ Դա չառնակ։ Իսկ մինչ այս դեռ արել ենք փողոցային շների կերակրել, ինչ-որ նույնիսկ լա, այս տղերքի նոր չգացի տերը խոդը։ Մի հատ զգացիք դուք տղերքի համար ինչ կա, շների համար, որ շների համար։ Մերսի, շնորհակալ եք, մենք շատ զգացված ենք, շատ։ Բոլոր տղաների անունից ենք ասում, մենք իսկապես վայ, ժողովուրդ ջան, ես գժվում եմ շանկերի համար, օրինակ, ներնում եմ արա։ Պրոստը բժիշկս ասել է 6-ից հետո շանկեր մի կեր։ Արմեն ջան, ողջունել էլի է, որտեվ կենթանասերներ շատ կան Հայաստանում։ Այո, այո։ Չէ, իրոք տենց է, էլի, ասենք իրոք մարդ գիտեմ չի ուտում, բայց շներին կերակրում այն։ Ես այդ մարդկանցից չեմ։ Ու կարա իր չասը իր պարզա արդեն։ Լավ, Արմեն ջան, հիմա քանի հոգիա ձեր թիմը և ինչ է պետք ձեզ ձեր գործունեությունը ավելի լավացնելու համար, ձեր նպատակներին հասնելու համար, ինչ է պետք, դու կարող եք ասել, որպեսզի նայողները հասկանան ինչի մասին է խոսքը, միանան ձեր թիմին ցանկության դեպքում։ Թիմը ներկա պահին Հայաստանում գտնվող 4 հոգի է ու մենք դեմ չենք համագործակցելու այն բլոգերների հետ, ովքեր ցանկություն ունեն, ինչպես նաև ովքեր ուզում են նոր սկսեն ինչ-որ բլոգերության ոլորտում գործունեություն, կարող են մտնել մեր Instagram-յան էջերը, որտեղ նշված է պրոդյուսերի կոնկրետ էջը և նրան գրելով իրենց հետաքրքրող բոլոր պատասխանները կարող են ստանան։ Իսկ ինչպես է ձեր Instagram-ի անունը, որպեսզի մարդիկ իմանան։ Էջյանը armen.gap armen.gap gap Այո։ Okay. Mili.bagd տենց է նշված Instagram-ում ու մեր էջերում կա հենց կարո արի պրոդյուսերի էջը, որտեղ կարող են գրել իրեն եւ իրենց հետաքրքրող բոլոր պատասխանները կստանան։ Այսինքն նաեւ կարող են ձեզ դիմել մարդիկ, ովքեր հենց իմ որոշել են զբաղվել բլոգերությամբ, դուք կբացատրեք ինչ է դա։ Իհարկե։ Ոնց պետք է արվի։ Շատ մեծ աշխատասիրությամբ, կարելի ասել 24/7 գրաֆիկով աշխատում ենք, դա բոլորը կտեսնեն ու միանշանակ միայն լավն է լինելու։ Ես ոնց հասկանում եմ, եթե թիմը շատանա, ռեսուրսները շատանան, բարեգործություններն էլ կշատանան ավելի։ Իհարկե, իհարկե։ Կարող է օր գա, որ ամեն օր արդեն ինչ-որ մի բան անեք։ Ճիշտ եմ հասկանում, ոչ թե ընդհանրեն ամիսը 1 կամ 3 ու նաև տղաների համար էլ ինչ-որ բան։ Եվ կատուների։ Եվ կատուների։ Չէ, իսկապես այս մարդիկ համ հետևում են տղաներին, համ աղջիկներին բարեգործություն անում, համ պապիկներին, համ պապիկներին, տատիկներին, մանկատանը ու ընդհանրապես բարեգործություն բառը ինքը շատ լավ բան է ու մարդիկ, ովքեր որ կուզենան աջակցել այս թիմին, դուք լսեցիք նրանց Instagram-յան էջեր, իմացաք նրանց գործունեության մասին, ինչքան շատ մարդ, ինչքան սրտացավ մարդ, այդքան լավ։
Կարո Ար պրոդյուսերական կենտրոն, մեր ծափարությունները ձեզ, շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Իսկ դուք գիտեք, որ գլխացավից ազատվելու համար պետք չէ դիմել հատուկ միջոցների։ Ընդամենը 1 սաշե կետոնալ էքստրա պլյուս և գլխացավն արագ կվերանա։ Տղամարդիկ, լավ իմացեք, կետոնալ էքստրա պլյուս և ձեր կնոջ գլխացավը ձեզ չի խանգարի։ Նվերներ կանանց տոներին ընդառաջ։ Այդ ինչ շատ հետաքրքրեց։ Ուրեմն ուշադիր լսի։ Մարտի 2-ից ապրիլի 12-ը Ներառյալ Mobile Center-ից թե կանխիկ և թե ապարիկ գնելով ցանկացած Samsung smartphone կամ պլանշետ, կարող եք ընտրել 2 նվերներից որևէ մեկը՝ Power Bank 10000 mAh կամ Mobile Center խելացի ժամացույց։ Պատվերներ կարող եք ամրագրել նաև առցանց mobilecenter.am կայքով կամ զանգահարել 015 70 00 00 հեռախոսի համարով։ Ակումբի զովությունն ու թարմությունը ապահովում են յան բնական հյութերը, որոնք ներկայացում են առաջին իրենց տեսակով բնական հյութեր թեթև գազով ամբողջովին անվնաս, նույնիսկ երեխաների համար։ Կարեն, ես քեզ ուզում եմ ծանոթացնել իտալական կաֆարել համեղ շոկոլադի ընտանիքի հետ։ Օ՜, ծանոթանանք։ Կարեն, շատ հաճելի է։ Իսկ հիմա անհատապես ուզում եմ յուրաքանչյուր ընտանիքի անդամի հետ ծանոթացնել։ Խնդրեմ, հատընտիր պնդուկով և նուր շոկոլադի համով։ Մի վարկյան, արի սենց անենք, արի ես ավել լավա տանեմ տուն, ունա անհատապես ես բոլոր երկ ծանոթանամ Լուիզաջան։ Իսկ դուք եթե ուզում եք համտեսել իսկական բարձրորակ շոկոլադ, գնեք իտալական կաֆարելը Հայաստանի լավագույն վաճառակետերում։ Թեյդա անգլիական բրենդը ներկայացնում է հնդկական բարձրակարգ թեյերի լայն տեսականի։ Բացի դասական սև և կանաչ թեյերից տեսականի ու մարկա է նաև Նորույթ, բնական հավելումներով և ամբողջական թերթիկներով բուրկ պատետների մեծ տեսականի։ Կանանց մի ամսեքի կապակցությամբ Թեյդա ընկերությունն ունի անակնկալ նվեր այն գնորդներին, ովքեր գնումներ կկատարեն չայքով թեյի և սուրճի մասնագիտացված խանութ սրահներից, իսկ թե ինչ նվեր կիմանաք տեղում։ Վայելեք ձեր ռոմանտիկ երեկոները Թեյդայի հետ։ Չարես, դու չամուսնացած շատ ծանոթ աղջիկներ ունես։ Պատկերացրու, որ հա, Լոյզա։ Իսկ մեր հաջորդ համարի հերոսը ունել ես ճանաչում։ Չէ, բայց հիմա կծանոթանանք։ Լավ։ Եվ այսպես ուղակի համար դեպք ընտանիքում։ Բապջան, վաղը սերպը ինձ կինո է հրավիրել, կարամ գնամ։ Առատ է լավել է ինչ կինո նվարդիկ, իէ, եկեք մեր համար, ձեր համար, հելեք եկեք ստեղ նստեք, խոսացեք, պաշվեք։ Լովելի պոպը, տունը անհարմարը։ Արա իշնա անհարմարը, ես գիտես իշ լավ դիվանա, այս ես որդոպետիկա, չշարժվող, հետո վերջում մեջ կտ չի ծավում։ Պապաջան, անհարմարը, որ այդ սաղ ընթացքում դու այդ դիվանի նստած մեզ ես նայելու։ Արե չեմ ասկանում, արտակը եկքա մարդալը իրա հորնումորը չի ճանաչում։ Հլը նոր պետի գնա ծանոթանա, իչ դուրրակ դուս եք ավետի, լուրջ եմ ասում։ Բապ, լով էլ իսկսեց իրել էդ հումորներըտ։ Ես պիտի ծանոթանամ։ Ահա, դու, տես բան չէ արե, որ դու բանարիր, ես բանարի, որ չաներ, ես չէ էլ անի։ Լավ, գնա, դու էլ գնա, արտակն էլ լավ տղա, արտակը։ Բայն ձեր երորդ են նիֆնիֆ ուրա։ Նիֆնիֆ ուրա։ Դեն ձեր երորդ տունը մնացած խոզուկը։ Ստեղ են, Պապջան, ստեղ են մեկա։ Ահա դու 30 տարյա ստեղ ես, աղջիկ ջան։ Բա քեզ վաղը ուր են կանչելու, ուր ես գնալու։ Վաղը ես գնալու եմ գործի, ինչի։ Արա, ախր Լյուդմիլա ջան,
ես չեմ հասկանում, այդ ձեր գործի տեղը, այդ ձեր մազահեռացման կլինիկայում, մի հատ տղա չի գալի էպիլացիանի, սենց մազերը պրճոգեք գցեք գետնին, սենց կզի, որ վեկալի դու էլ կզես, նայեք իրար սիրահարվեք, արա, հետո ամուսնանաք իրար հետ. Ասար արսկա։ Դե լավ էլի, պապա, չես հոգնել, ամեն անգամ նույն բաներն ես ասում։ Չէ, չեմ հոգնել, Լյուդմիլա։ Արա գնացեք, եսը պրստեմ, դուք էլ պրծեք։ Հայլի, ճիշտ ասում պապան, ինչի միջեմ ամի հատ ընկեր չունես։ Հայլի։ Չես ուզում մարտի 8-ով մեկին ծախսի տակ գցես։ Չես ուզում ծած ժամերով SMS-ի սպասես, գրի ինադուշ պատասխանես։ Կամ թթված դեմքով մանգաս, 6 անգամ օրվա ընթացքում հարցնի ինչ ա եղել, մուննաթով ասես, «Վայ, ոչ մի բան, ա»։ Կամ չես ուզում ձեր հանդիպան 165-րդ օրը չհիշի, հետը հակնես։ Արա դա ճիշտ ասում էլի։ Արա դաշեն շրեկ անգեր ունի։ Բայց ոչինչ, որ շրեկի ընկերը ես շա։ Հանես չի, որ քրերի տնկերներն են, ես կոշկավոր կատուներն են։ Ես շեն էլի։ Գիտեք ինչ կա, ձեզ մենակ թվում ա, թե ես տանն եմ մնացել, ես շատ լավ էլ ընկեր ունեմ։ Հասմա ընկեր ունեմ, լավաճասիր, աղբեր ունեմ։ Լյուտ ընկեր ունես։ Չպ, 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 հեսա, հես էլ ընկերս եկավ։ Ոնց ընկերը տկավ, աչի բախիշ ու չէ իրացում, որ կալու է, հլի մա տես վրծեք գոնը չերևա, որ հինա։ Դեր աստված, շատ եմ խնդրում էլի տղոլինի, շատ եմ խնդրում ես ծեծողը տղոլինի, դեր աստված, խնդրում եմ էլի, թե կուզ լիվտի փող հավակող լինի, բայց տղալինի էլի, շատ եմ խնդրում, թե կուզ բանը, թե կուզ բատաղի փող հավակող լինի, բայց տղալինի, շատ եմ խնդրում էլի, այն գորիսի մեղրծախող տատիներից լինեմ, բայց տղա էլի լինի, տղա, Միքի շոտ եմ խնդրում էլի, թե լոշ չլնի էլի, տեր աստվա շատ եմ խնդրում, ապրես տարում, Բարև ձեզ, դուք հավատում եք երկնային ուժի գոյությանը։ Բայ ինչ եմ անում, հորը սարև։ Շատ լավ է, իսկ հավատում եք, որ մարդիկ մահից հետո դառնում են կենթանի, օրինակ նպո, ոզնի, պերիգա, պիղ… Հայջի ընկերջան կարաս ինձ օգնես։ Իհարկե, մենք ծառաներս հենց այդ նպատակով ենք, որպեսի օգնենք մի միանց, ուզում եք օգնեմ փողոց անցնեք, ուզում եք նորմա պատատեք ես խառնեմ… Չէ, դա ինչ ենք ան, իսա 10 րոպեով մտնում ենք մեր տուն, 10 րոպեմ դու սենց ձևացրու յանի ինձ իմ ընկերն ես, էլ ինձ սիրում ես… Խապեություն, ոչ, ես նման բաների մեջ չեմ կարող մտնել։ Խնդրում եմ, ընկերն Թոմինը 10 րոպեա քեզ այնց ինչա գնում, օգնում ես ինձ ու վսյո էլի։ Լսի, դու կարող ես մերոնցից ես քույրիկ։ Ինչի՞։ Դե լավ էլ կտում ես։ Շատ եմ խնդրում, ախր 10 րոպեն ձեզ ինչ կլինի էլի, դա խապիություն չի, դա ուղղակի դուք օգնում եք ինձ, իսկ ես էլ, բան, ես էլ, այ, որ ինձ օգնեք, ես էլ կմտնեմ ձեր հավատքի շարքեր։ Հա, խոստանում եք։ Խոստանում եմ։ Բայց չմտնողի լավը ես չեմ ցանկանա։ Աշի Լյուդմիլա, ինչ է լավ, արա տեսավ ներսը շատով ենք, վաղցավ տարավ ընկերդ, հոգա այդ տղայա, թե գնաց ընկերներին վերցի։ Չէ պապա, գալիս ենք, գալիս ենք։ Եկե կարա։ Դրան 10 րոպի էլի ձնետ ոչ մի բան չի։ Լավ, ես կգնամ այս վատքայլին, բայց բարի նպատակով, որովհետև մենք ամեն մեկս պետք է օգնենք միմիանց, եւ մեր լույսը, եւ… Ողբերս, մնաց 8 րոպի օրի։ Բարև ձեզ, պապա ծանոթացի ընկերս ա։ Ողջույն, շատ ուրախ եմ։ Ողջույն։ Նստի, Ապել ջան, նստի։ Նստի, լե, նստի, լե։ Անունդ ի՞նչ ա։ Իմ անունը Սեպուհ է։ Իմ անունը Արշակ, Ապել։ Ծանոթացի քրիկներս է, Ալա եւ Նուարտ։ Շատ ուրախ եմ, ա։ Շատ ուրախ եմ։ Նմանապես։ Հա, լասիլը, Ալա, գրավատատ կովը դիր մի հատ մեզ։ Պապ ջան, կոֆեն պրծելա, տունա երկու բաժակ խաշլամի ջուր կա, գնամ բերեմ։ Լավստե կոֆեն պրծելա, գնա դեմի հարևեց ուզը, դու խայտարակ չես։ Լավ, ինք որնք։ Կներեք, բայց դիմացի հարևանի դուրը ես ծեցեցի, բացող չկար։ Մերեմը դիմացի հարևանի դուրը ինչ ես ծեցե։ Բապ, դիս առաջի անգամ ա մեր տուն գալիս էլի, իսը շփոթել ա դռները դրա։ Լավ, ինչի ներքևի հարևանից կոֆե բե։ Հազար ներողություն, բայց ներքևի հարևանի դուրն էլ ես։ Մի ամիսա ծեցում եմ, բացող չկար։ Լավ, ոչ մի շկոֆե։
Գնա երկու հատ կոնյակ բեր, երկու շիշ կոնյակ բեր, մեկը ես եմ խմելու։ Հազի պրծնեմ սրանց աղբեր ջան։ Աղջի, դու էլի չես տանգվես թե, էլի գնա մորդ մանկապարտեզից բեր։ Այդ կնիկ այսօր են կապրոնից կոշիկներն ահկե, ոտերը սխվում է, սղալու է լոշվի գետնին կոնքը ջարդի, տանեն հիվանդոնոս շալվարնի չասնեն, տենան, որ բուտը կծել է։ Դե տղաջան, դու էլ պատմի ով ես, ինչ ես, դատվածություն ունես, նարկաման ես, ալկոհոլիկ ես, եպ հեկ ամուսնանըմ, լավ կատակ եմ անըմ, ինչով ես բավում։ Դե ես շրջում եմ շենքերով, թակում եմ մարդկանց դռները և քարոզում եմ մորը։ Եվ ինչ? Եվ սոս հարցումներ է անսկասնում։ Ինչ հարցում? Սոս հարցում։ Սոս հարցում? Սոս հարցումը որն է, դուրը ծեցում ասպես բարև ձեզ սոսս տե ապրեմ։ Կատական։ Չէ, ես մարդկանց հարցում եմ, դուք հավատում եք, որ մահից հետո մարդ ապրում է կենթանում արումնում։ Նպո, ոզնի, պիղ։ Ես եկ կատականում, պապա։ Էշ հումոր էր, էշ հումոր էր ապես։ Մա ինչ ես ասում, ասում ես բարը ձեզ կոֆե ունեք թա չէ։ Պաստորեն աղբեր ջան, ավտով ես եկել, հա ոնց հասկացա։ Չէ, ես մեքենա չունեմ։ Բախես ամրագոտիով։ Այդ ամրագոտի չի, պապա, այդ իրա պայուսակն ա, ինքը դրա մեջ իրա փողերն ա, պա։ Ոնցարա մի սունկա փողոնի ավտո չունի։ Դե ճիշտ ասած մեքենայով անհարմար ա մտնել պատյեսներ։ Հա, դի ճիշտ ես ասում, ես փորձել եմ շթերը կսեմ։ Ճիշտ ես ասում, աղբեր ջան, ճիշտ ես ասում։ Ավոր կոնյակը պիր։ Էն այկավ, այկավ։ Բեր, ապրի աղջիկ ես, ապրի, հլը բեր, դին էլ է։ Այս մի քիչ ես ճամփին տտկել եմ, կնարած։ Ահա, ոչ, այսօր արժի, այսօր արժի, դե վեգալ, վեգալ խմենք, աղբեր ջան, վեգալ։ Կներեք, բայց ես չեմ խմում։ Հղի ես? Չէ, ինքը ավտոյով ա, պապա։ Ոնց ավտոյով ա, պա, նորաց իր ավտով չի։ Ընկերոջ ավտոն ա։ Ոնց, ընկերոջդ ավտո ես, դու ընկեր ունես։ Այո։ Բաղ չկա ինչ ես, ինչ ես ուզում, արա։ Ընկեր ունի եսի։ Կատական, պապա։ Առաք եմ անեմ, արա, պարվել ես իրա։ Աղբեր ես, արխայն, չենք այնսնի, արխայն խմի, չենք այնսնի։ Մարդու ճակատին իշ գրած ա, էտ էլ նմա, թու, սատանիական ճխուլ, միաց պիտակ, որ մտքմ չտեմ, արսյա։ Երեղություն, բայց ես ընդհանրապես չեմ խմում։ Խարազատ ջան, շատ եմ խնդրում, էլի, միացիս մի իսկան խմի, պրոստը ոչ իման չի լի, հոստանում եմ մերոնք էլ կմտնեն ձեր հավատքի շարքեր, հմ։ Ես այս քայլին գնում եմ լավ նպատակի համար, որպիսի քո զավակները լինեն ճիշտ ճանապարի վրա, ուսով եմ կներվեմ։ Ոյ, դժողքային արևածքներ եղավ ստամոգծումս։ Արայ աղբեր, սա չեմ խմում, մենա լավ է ճարտար լեզը ունես, արա, լավ էլ հրետոր ես, էլի ոնց որ ասում են, կարող ատ ու թամադայել ես։ Չէ, ես խնջույքների չեմ մասնակցում։ Այդ եմ ասում, չես մասնակցում, վարում ես, էլի։ Դե պապա, լավ էլի, դե ինչ էր ես ասում, անընդհատ։ Արա, դե ինչ ասիք, բենիս է կարի է։ Միրապե։ Սպասի, որտև բանա, ես է պուհը շատ ամաչկոտը։ Ամաչկոտը որն է տղեքով նստած ենք։ Բա ինքը։ Ինքը կաղնած ա։ Միլի պոպո։ Լավ, հլը միրոպե, տղաջան, ուրեմ լսիք ես ինչ եմ ասում։ Ուրեմ ծնողներիդ վերցում ես, երկու օրից գալիս եք Մեյրան, նստում ենք մի հատ թափովի մեջ ծանոթանում ենք, մի 5 րոպե շփվում ենք սթից։ Հետո որոշում ենք, եթե դուք ամուսնանում աղբեր ջան, այդ օրն է մատաղ եմ անելու, մատաղ։ Մատաղ։ Ոնց կարելի է մատաղ անել։ Ոնց թե ոնց կարելի։ Վերցում ես ոշխարի գլուխը։ Ոյ, ոյ, ոյ։ Բերանը բացում ես, աղը լցում ես բերանը։ Ես չեմ կարա նայեմ։ Բայց աղը պտի սեղանին դրաշ չլի, թե չէ 30,000 կտոպք է։ Աղը լցում ես բերանը, տանակը վերցում ես ու պսսս։ Սյո, ու մատաղ ես անմ, աղբեր, պտի մատաղ անեմ, հազի ստարանից պրսնեմ եմ։ Դի պապա, լավել ինչ էր ես ես բաներ ասում ես։ Արադեք, հեզ էլ ինչ ասին բերնիս եկան, թե ես էլ մի բար խոսամ, թե կեք էր եսիս։ Պապա, ինչ ես անում, ինչ ես անում, պապա։ Դե պապտիկներս, հիմա ուզվեցի առաջի անգամ այլ իմ հետ սենց բաներ, հորմոններս բան արեցին, սխալ բաներ ասեցի, պապականներս… Լավ, դե մի բան ասեք, խոսացեք… Դես ինք ասես, թե չէ պապայրև չէի խոսալ… Լավ, խոսեցի, դալա… Տղաջան, գիտես ինչ
Չգիտեմ էլի ովքե կարի, դու ում ես հավատում։ Ճիշտն ասած ես միայն մեկին եմ հավատում։ Հա, Մեսին շատ լավն է։ Մեսի ձախից կծում աստվածային ուդարներ ունի։ Հա, Մեսի, բայց այս խաղը չի խաղալու։ Դրա համար չարժ է ստավկա դնել։ Ստեմատ ուրիշ բան կա։ Հեսա, Փյունիկ Ալաշկերտ խաղը կա։ Արա, բայց դե էսել աստված գիտի ով կկրի։ Հավատացեք, այդ են դեպքն է, որ աստված էլ չգիտի ով կկրի։ Լավնա, դուրս գալիս է, ակտուսներ որ հանից տմավ էլ լավը կլի։ Կատակում եմ։ Բայց մի հատ անտակտ հարստան, որտեվ դու քեզ անտակտ ես պայվոտ, տղա ջան։ Ես չեմ ճգում։ Աղջկա ձեռը եկել ես ուզելու, դատակ ձեռով ես եկել։ Չէ, չէ, papa, ինչ ես ասում, ինքը չի եկել ինձ ձեռը ուզելու։ Ինքը բանա, եկել է մետևից, որ մենք երկուսով գնանք կլուբ։ Կլուբ? Այդ նույն ակումբն է։ Ես սա ակումբ չեմ գա քո հետ։ Արա, ի՞նչ կլուբ։ Ի՞նչ կլուբ։ Ի՞նչ կլուբ։ Արշակ աղջիկը։ Արշակ աղջիկը չի կարա գնա կլուբ։ Լավելի, պապա, բանա, 90-ականների պարտի է։ Արա 90-ականների պարտին որնա, մուտքը տալոններով, ա։ Չէ, չէ, ուղակի լույս չկա, մտության մեջ ես պալոնում էր ավարած, մեկ էլ ոտո ենք խողում իրար հետ նենց Սեպու։ Ուպրես, ողբեր, ուպրես, հորս օրի ուպրես, մերսի, գրկեց իրինց։ Խնդրեմ, բայց մինչև հավատքի կենտրոն գնալ գրանցվելը, ես մի լավ առաջարկ ունեմ, ես նկատեցի, որ դու կնճիրներ ունեք։ Ես։ Հա, ես համել աշխատում եմ հորիշ լեյմ կազմակերպությունում, մենք օնտիր կրեմներ ունենք, մաշկի, ձերքի, հեսա, տեսեք մեր մոտ, ուզեք կանք մեր մոտ գրանցվեք, ինչ ծախում եք 5% ձերն ա։ Գիտեք ինչ, աչի, ավելի լավ է գնանք ձեր հավատքի կենտրոնը գրանցեք, որտեղ այդ կրեմները ինձ ձեր չեն դիտի։ Եվ կրկին եկավ ժամանակը շնորհակալություն հայտնելու մեր գործընկերներին։ Շնորհակալություն Շենգավիթ բժշկական կենտրոնին, որտեղ մենք պարբերաբար անցնում ենք թեստավորում և հոգ ենք տանում մեր առողջության մասին։ Շնորհակալություն Զարա խանութների ցանցին Իդեմս Ռիթեյլ Գրուպ Արմենիա ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է նաև Զարա օնլայն հարթակը։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Melin-ի գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջյանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ուղիղ ժամը 21:00-ին Շանթի եթերում։